Ազգային ժողովի պատգամավորները լրագրողների խնդրանքով անդրադարձել են նաև իշխանություն հակ երկխոսությանը։ Հոյիդա խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանը նշել է, որ երկխոսությունը չնայած կողմերի պնդմանը աննախադեպ չէ, և ինքն առանձնապես ակնկալիքներ էլ չունի դրանից։ Երկխոսությանը լուրջ չի վերաբերվում նաև ժառանգության պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը։ Նա ասել է, որ երկխոսության նման առաջարկներ բազմիցս եղել են նաև ժառանգությանը, բայց իրենք հրաժարվել են։ Իրական ընդդիմությունը պետք է վերահսկողական լծակներ իրականացնի, որով հավասարակշռություն կբերի քաղաքական կյանքում, իսկ քաղաքական այս զարգացումները պատգամավորին պարզապես հեռուստատեսային սերիալ են հիշեցնում։ Ես իմ, այսպես ասեմ, արժեքային համակարգը շատ արագ չեմ փոխում, իմ ճաշակը շատ արագ չեմ փոխում, ինչպես ասել եմ մեկ շաբաթ առաջ, ես սերիալներ չեմ նայում։ Ես սերիալներ ընդհանրապես չեմ նայում, առավել ևս հայկական։ Սա երկու կողմից է, ընդամենը փորձ է, ձև է, քայլ է, որպեսզի պահպանեն իրենց, այսպես ասեմ, դոմինանտությունը քաղաքական կյանքում այն առումով, որ իբր իրենք են թելադրողները հասարակական քաղաքական կյանքի մեջ որոշակի բաներ և հերթական ընտրություններում որոշակի պաշար ունենալու նպատակով պահպանել այդ տեմպը։ Հանկարծ տպավորություն չլինի, որ գիտեք, մենք նախանձում ենք, չգիտեմ, խանդում ենք, այդպիսի բան չկա, իսեր Աստծո։ Այդպիսի բան չկա, ընդհանրապես չկա։